Ես հետևյալ հանգամանքն եմ ուզում նշել. Ի վերջո, փաստի ստորագրումը եւ դրան հարգելի հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իրենից ենթադրում է կոնկրետ տրամաբանություն եւ գործողությունների աստիճանի բարձրացում. Ես նկատեցի մի ձևակերպում հնչեց, որ դեռ ընդամենը վավերացվել է. Եթե դուք օրինակ օգտագործեիք այն, որ դեռ ընդամենը ստորագրվել է եւ դրանով կարելի ասել դրվել է մի դարակում եւ վրան փոշի անստում այդ փաստաթղթի, ինչ որտեղ կարող է տրամաբանությունը ես գտնեի այդ մտքի։ Բայց վավերացումից հետո էլ արդեն գործողություն չի մնում։ Վավերացումից հետո դա դառնում է իրավական համակարգի բաղադրիչը։ Համեմատության համար հենց մեր հայրենակիցները կհիշեն, Ցյուրիխում երբ քննարկվեց հայ-թուրքական արձանագրությունները, այն ստորագրվեց արտաքին գործերի նախարարների մակարդակում։ Դրանից հետո չվավերացվեց։ Այսինքն դրանից հետո եղավ սահմանադրական դատարանի վերահսկողություն այդ փաստաթղթի նկատմամբ, խնդիրները արձանագրվեցին ու դրանով ավարտվեց։ Հիմա դուք տեսեք ինչ է կատարվել Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Մի փաստաթուղթ, որտեղ այլ պետության, Հայաստանի Հանրապետության, թե պետական սահմանների, թե անկախության հռչակագրի, թե այլ պետական շահին վերաբերող ձևակերպումներ կան, հերիք չի իրենց այդ բոլոր պրոցեդուրաներով անցել են, միատել իրանք դա վավերացրել են։ Վավերացրել են երբ? Հենց վերջերս։ Այսինքն իրենք դա ստորագրել են 2021 թվականի հունիս ամսին, այսքան ամիս անցել է ու հիմա իրանք դա վավերացնում են։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է իրենց քաղաքականության տեմպի բարձրացում, ռազմատենջ միջազգային հանցագործությունների այդ շղթայի բարձրացում, ոչ թե մաքարում, կարելի ասել, ոչ թե գիտակցում արարքների, այլ միատել ավելի, կներեք արտահայտությանս համար, ցինիկ վերաբերմունք միջազգային իրավունքի նկատմամբ։ Ու այդ պայմաններում, երբ մենք հղում ենք տալիս արտաքին գործերի նախարարությանը, ուր քննադատություն ձեր իշխանության կողմից արտաքին գործերի նախարարության հենց այդ ժամանակահատվածում եղած թե նախարարի, թե փոխնախարարի նկատմամբ։ Սա, եթե չեմ սխալվում, հենց Այվազյան Արայի կողմից մշակված ու մի խոսքով իր նախարար եղած ժամանակ տարածված հայտարարության մասին է։ Դրանից հետո մեր իշխանությունները Հայաստանի Հանրապետության ոչ մի կերպ չեն պաշտպանում ԱԳՆ-ի այդ ժամանակվա կուրսը։ Հակառակը, ասում են, միաթե դա անընդունելի է եղել։ Չէ՞ որ նույն Թուրքը եւ Ադրբեջանցին դա եւս նկատում է։ Հիմա այս պայմաններում, երբ մենք ունենք խորհրդարանի գործիքներից ամենա, կարելի ասել, ոչ ագրեսիվ, շատ նորմալ, բնական հայտարարության մակարդակում, իդեպ ձևակերպումներն է, ես միջազգային դիվանագիտական այդ ոլորտի մասնագետը չեմ, բայց կարծում եմ շատ մեղմ ձևակերպումներ են օգտագործված։ Մեղմ, այսինքն, որը նույնիսկ, այսպես հիպոթետիկ ասենք, ոչ մի խաղաղության կամ բանակցությունների խաթարող ձևակերպումներ չեն։ Ու դուք նույնիսկ դրան եք դեմ լինում։ Ինչի համար։ Ինչի համար, ի վերջո տեսեք, իրենց մոտ գործադիրի մակարդակով գործողություն են արել, խորհրդարանի մակարդակով արձագանքել են։ Ասում եք, գործադիրի կողմից մեր գործողություն կատարվել է, խորհրդարանն է թո արձագանքի։ Եվ ամփոփելով խոսքս, ինչն եմ ուզում նշել։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, միշտ երբ նման հայտարարության նախագիծ էր բերվում օպոզիցիայի կողմից, օգտագործվում էր հետևյալ, այսպես, հակադարձումը դրան արձագանք չտալու համար։ Ասում էին, այդ փաստաթղթի մեջ կան ներքաղաքական բնույթի հարցեր։ Բայց ստեղ ո՞րն է դա։ Ստեղ դա չկա, որտեղ նաև ձեր հակադարձումից էլ դա պարզ դարձավ։ Ստեղ կա բացառապես Հայաստանի պետական շահը, որտեղ իրապես, կարելի ասել, իշխանություն, ընդդիմություն կարող են այսպես հիպոթետիկ այդ թղթի տակ ստորագրել։ Ու մենք դեմ ենք լինում դրան։ Նորից եմ ուզում ասել, հանուն ինչի՞։